Witzig. Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի պատգամավորներ, իմ քայլը խմբակցության ղեկավարը ներկայացրեց, թե ինչի համար ենք հավաքվել։ Ըստ էության, այո, մենք հավաքվել ենք, որպեսզի կատարածենք այն պայմանավորվածությունը, որ ձեռք է բերվել խորհրդանական խմբակցությունների ղեկավարների հետ, մինչ այդ քննարկումներ են եղել Հանրապետության նախագահի հետ, և ձեռք է բերվել պայմանավորվածություն սույն թվականի հունիսի 20-ին անցկացնել արտահերթ խորհրդանական ընտրություններ։ Եվ այսօր այս փուլն է, առաջին փուլն է ընտրությունների։ Ես հետևյալն եմ ուզում ընդգծել, այս ընթացքում շատ քննարկումներ, շահարկումներ են լինում այն մասին, որ ահա ինչ որ մի պահի, ինչ որ ուժեր փորձելու են երկրորդ փուլում, այսպես ասած, այլ սցենար զարգացնել։ Ես նախորդ անգամ ասել եմ այս ամբիոնից, որ եթե այդպիսի փորձեր լինեն պայմանավորվածությունների խախտելու, մենք ունենք պատրաստի լուծում, այդ դեպքում իմ քայլը խմբակցությունը կընտրի վարչապետ։ Եվ ես հույս ունեմ, որ պայմանավորվածությունները որևէ կերպ խախտելու փորձեր չեն արվի, բայց ես այսօր չեմ պատրաստվում, բնականաբար, որպես վարչապետի թեկնածու ելույթ ունեն։